Տերվարի 28-ին Medu AM բժշկական կրթական արցանց հարթակը եւ Coolpack Medical ընկերությունը կնքեցին համագործակցության ուշագիր, որի նպատակն է բարելավել բժաշխատողների ոչ միայն կյանքի եւ կրթության պայմանները, այլեւ նրանց ինքնատիպությունը։ Coolpack Medical ընկերությունը հանդես եկավ նաեւ ճանաչողական ինֆորմացիոն պրեզենտացիայով, որի շրջանակում հագիրճ ներկայացվեց ընկերության պատմությունը եւ գրանցած հաջողությունները։ Ընկերության հիմնադիր Նորեն Տիգրան Կարապետյանի խոսքով Medu AM-ի հետ առաջիկայում հետաքրքիր ծրագրեր են սպասվում։ Նախ ուզում եմ նշել, որ Medu-ն եւ Coolpack-ը երկուսն էլ լինելով հայկական կազմակերպություններ, ես շատ կարևորում եմ, որ հայկական ընկերությունները միմյանց հետ համագործակցում են նպատակ ունենալով այլ ավելի զարգացնել ու խորացնել ընդհանուր հարաբերությունները ու միահամուռ ռեսուրսներով պայքարել ինչ-որ մի հատ լավ բանի համար։ Մանավան, եթե դա վերաբերում է բուժաշխատողներին ընդհանուր առողջապահության ոլորտին։ Medu AM հարթակի գործադիր տնօրեն Գևոր Գրիգորյանը նշեց, որ հետևելով երկու ընկերությունների համատեղ արշավներին կտեղեկանան սպասվող ծրագրերի մասին, ինչպես նաև ընդգծեց, որ հուշագրում արկակետերից բացի նախատեսվում է ռազմավարական եւ հեռանկարային համագործակցություն։ Այն իրենց ենթադրում է երկու հայկական, Հայաստանում ստեղծված պրոդուկտների համագործակցություն, ընկերությունների համագործակցություն, պրոգրեսիվ ձեռնարկատերների համագործակցություն, որը որ միտված է բուժաշխատողի կյանքը բարելավելուն, մեր կողմից, Medu AM-ի կողմից կրթական առումով բուժաշխատողի կյանքը բարելավելուն, իսկ Coolpack ընկերության կողմից բուժաշխատողների ճաշակային զարգացումը ապահովելուն, այսինքն մենք լինելով նոր սերնդի ձեռնարկատերեր, ոչ միայն մտածում ենք օրինակ գումար վաստակելու մասին, այլ նաև ազգային գիծը առաջ մղելու մասին, եւ շատ հաճելի է, որ Հայաստանի Հանրապետությունում կան դեռևս ձեռնարկատերեր, ովքեր որ հակված չեն շատ հիվանդ, շատ գումար գաղափարախոսությանը, այլ առողջապահության ոլորտում այլ ուղություններ են զարգացնում, ինչը որ աշխարհում արդեն նորություն չի, վաղուց արդեն անցած ճանապարհ է, իսկ Հայաստանում մենք նոր ենք սկսում այդ ճանապարհը անցնել, եւ դա շատ գովելի է։ Գևոր Գրիգորյանը լիահույս է, որ համատեղ ուժերով եւ ջանքերով կկարողանան առողջապահության ոլորտում զարգացնել ձեռնարկատիրական գաղափարախոսությունը։ Օֆելիա Պողոսյան, Գրիգոր Անդրեասյան, Մեդիա լրատվական։